Խորհրդարանական ընդդիմության նախաձեռնությամբ և ԲՀԿ-ի մասնակցությամբ նոյեմբերի 21-ին կհրավիրվի ազգային ժողովի արտահերթ նիստ, հակին 3 հաջողվել է հավաքել անհրաժեշտ ստորագրությունները, արտահերթի օրակարգում ընտրական օրենսգրքի բարեփոխումներն են։ Այդ փոփոխություններում շատ սովորական բաներ են ասվում։ Դժվար է կանխատեսել, որ իշխանությունը կհամաձայնվի արտահերթ նիստի քվորման ապահովման համար և իրենց պատգամավորներին կհանձնարարի կամ կգործուղի, որ կան գրանցվեն։ Իմ կարծիքն է, որ քվորում չի ապահովվի և նիստը չի կայանա։ ՀՀԿ-ն սակայն հայտարարում է, որ եթե արտահերթի անհրաժեշտություն լիներ, հենց իրենք կլինեին նախաձեռնողը, այնպես որ հանրապետականը Գալուստ Սահակյանի խոսքով անիմաստության դաշտից հեռու կմնա։ Նրանց համար կարևոր չի այսօր ընտրական օրենսգիրքը, մանավանդ ըստ էության պիտի ծառայի 17 թվականին։ Նրանց համար կարևորը նա է, որ մենք էլ ինչ-որ չափի ուժեղ ենք և այսպես հասարակությանը ցուցադրել, որ համենայն դեպս կարողացանք 44-ից ավելի ստորագրություններ հավաքել։ Համամասնական ընտրակարգի կողմնակից օեկում դեռ կքննարկեն արտահերթի մասնակցության հարցը։ Եվ կլինի օրակարգ, մեզ հետաքրքրող հարցեր կլինեն, մենք մեր մասնակցությունը կվերենք։ ՕԵԿ ԲՀԿ փոխնախագահների հանդիպման մանրամասները եւս ՕԵԿ-ը կքննարկի քաղաքորդի նիստում եւ հայտարարություն կտարածի։ Կոալիցիոն համագործակցությունը չի խոչընդոտում, որ մենք մեր քաղաքական գործընկերների, քաղաքական ուժերի հետ, հա, առավել եւս խորհրդարանական որոշակի հարցերի շուրջ ունենանք քննարկումներ եւ կոնսուլտացիաներ։ Իսկ նախագահական ընտրություններին ընդառաջ ԲՀԿ հանդիպումներն ու բանակցությունները քաղաքական ամենատարբեր ուժերի հետ, այդ թվում արտախորհրդարանական, շարունակվում են։ Ցանկացած քաղաքական ուժ, անկախ այս պահին ներքաղաքական դաշտում ունեցած իր ազդեցությունից, իր կշրից, կարող է իր ասելիքը ունենալ երկրի համար կարևոր քաղաքական օրակարգի ձևավորման հարցում։ Նաիրա Զոհրաբյանն այսօր արձագանքեց նաև վարչապետի օրերը սարածային հայտարարությանը, թե պաշտոնապես ԲՀԿ-ն կոալիցիայից դուրս գալու մասին չի հայտարարել։ Եթե վարչապետը կարող է վստահաբար պնդել, որ Վարգավաճ Հայաստան հանրապետական ուրինած երկիր կոալիցիա գոյություն ունի, ապա եթե ինքը կարողանա դա ապացուցել, ապա մենք կքննարկենք նրա առաջադրած հաջորդ հարցը։ Նախագահական ընտրություններին առնչվող բոլոր հարցերին ԲՀԿ-ն կպատասխանի ավելի ուշ, բայց Նաիրա Զոհրաբյանի խոսքով մարզային և մայրաքաղաքային կառույցների հետ բոլոր հանդիպումների արդյունքում կամ եք պնդում։ Մեր առջև դրված առաջարկ պահանջը մեկն է. Վարգավաճ Հայաստանը նախագահական ընտրություններին պետք է մասնակցի սեփական տեխնացիով, և այդ տեխնացուն պիտի լինի բացառապես և միայն Գագիկ Ծառուկյանը։ Բայց կրկնում եմ, քննարկումները շարունակվելու են քաղաքական խորհրդում։ Արդյոք Լևոն Տեր-Պետրոսյանը դեռ դիտարկում է առաջադրվել, թե ոչ նախագահական ընտրություններում ու երբ պարզ կդառնա, հարցն ուղղված էր հակ ներկայացուցչին։ Երկու շաբաթ 15 րոպե։ Ամբողջ հայ հասարակությունը եւ սփյուռքը սպասում է, թե որ ժամին եւ երբ Լևոն Տեր-Պետրոսյանը բան պիտի ասի։ Չի կարելի այդքան լարված պահել հասարակությանը։ Գալուստ Սահակյանի խոսքով լարվածություն առաջացնող իրադարձություններ չեն սպասվում, կարևորն ազատ ու արդար ընտրությունների անցկացումն է։ Լիլիթ Կասյան, Հարություն Տոլանյան, Լրաբեր։